Բարև ձեզ հարգելի հեռուստադիտողներ, եթերում Արարատյան Խոհանոցն է։ Շատ ուրախ եմ եւ շնորհակալ, որ կրկին միասին ենք։ Հարգելի հեռուստադիտողներ, շարունակում ենք ձեզ ներկայացնել կերակրատեսակներ, որոնք մեր կարծիքով կհետաքրքրեն ձեզ, ինչու՞ չէ, նաեւ կլրացնեն ձեր ընտանեկան կերակրացանկը։ Այսօր աշխատելու ենք իմ հյուրի հետ, իսկ իմ հյուրն է հայ խոհարարական ավանդույթների զարգացման եւ պահպանման հասարակական կազմակերպության խորհրդի անդամ, Անձնավոր սրճարան ռեստորանի ավագ խոհարար Զվարթ Գասպարյանը։ Ողջույն Զվարթ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Ուրախ եմ կրկին հանդիպելու համար։ Ասեմ, որ մեր հեռուստադիտողները անհամբերությամբ են միշտ սպասում քո այցելություններին, քո ներկայությանը մեր հաղորդման ժամանակ։ Ինչպե՞ս են գործերը։ Լավ են։ Բավականին լավ։ Շատ ուրախ եմ։ Ինչ ենք պատրաստելու։ Ինչով պիտի այսօր բավարարենք մեր հեռուստադիտողների ճաշակը։ Այսօր մենք դդումով կերակրատեսակ կպատրաստենք։ Դդումի օգտակար հատկությունների մասին բոլորս գիտենք, արդեն աշուն է։ Այո, աշունը եւ դդումը արդեն հարկավոր շատ է։ Կերակրացանկում պետք է մտցնենք անպայման։ Պիտի ունենանք դդում, նարինջ, հավի փափկամիս, պնդուկ, տխիլ, տկողին, քնջութի սերմեր եւ համեմունք։ Եվ սպանախ ենք որպես խավար պիտի օգտագործենք սպանախ։ Սպանախի հետ պետք է ամբողջը մեկ մասա սարքենք։ Մեկ զանգված, շատ լավ։ Մեզ հարկավոր է հիմա լավ տրամադրվել, լիցքավորվել նախ ինքներս դրական լիցքերով եւ այդ լիցքերը հաղորդել կերակրատեսակին գնացինք։ Այո։ Կա որևէ գործ, որ կվստահես ինձ։ Անպայման։ Նախ պետք է հավի փափկամիսն ու դդումը ուղարկենք ջերոց։ Հետո մնացածը մինչև այդ կպատրաստենք սպանախը։ Լավ, սկսենք։ Ահա։ Հիմա համեմենք հավի միսը, մի անգամից տապակի մեջ կարելի է այն համեմել։ Սպիտակ պղպեղ, աղ, սպիտակ պղպեղ։ Ինչու սպիտակ։ Գիտեք, ավելի հասուն է սպիտակ պղպեղը, ես սև պղպեղ մի քիչ ավելի քիչ եմ օգտագործում, չգիտեմ, երևի թե սևի օգտակար հատկություններն ավելի սպիտակ պղպեղը հասուն սերմերից է, իսկ սևը ավելի փուչ սերմերից եւ քիչ օգտակար։ Այս փուչքի անգամ փուչ պղպեղել օգտագործենք, չգիտեմ ինչ է լինում։ Շատ վնասակար։ Ահա։ Մենք ես կխնդրեմ, որ այս նարինջը ճզմես վրան։ Աղ, սպիտակ ամբողջը ճզմիր եւ կեղևով կդնենք վրան։ Այդքան շատ պիտի, հա։ Ահա, թող այսպես լինի, որ իր հյութի մեջ տապակվի, ահա։ Քեզ խնդրեմ սա կեսանես, որովհետեւ շատ մեծ է մեզ համար։ Ահա։ Այս մի մաքրեմ։ Չէ, առանց կեղվելու։ Այդպես։ Կփակենք ֆոլգայով եւ կուղարկենք ջեռոց։ Ահա, աղ, սպիտակ պղպեղ, նարինջ եւ դդում։ Կարող եմ մի քիչ փոքրացնել դդումը նորից։ Որ շուտ եփի։ Այո։ Կարելի է։ Մեկ բարակ շերտել։ Բրցնենք։ Ահա։ Հարկավոր է այնպես փակել, որ օդ դուրս չգա, որքան հնարավոր է հերմետիկ։ Խնդրում եմ նշես որքան ջերմաստիճան եւ որքան րոպե։ 220 ջերմաստիճանում 20 րոպեն բավական է։ 20 րոպե 220 աստիճան։ Գնաց։ Բարեկամներ 20 րոպեն անցավ։ Այո։ Տեսնենք այստեղ ինչ կատարվեց։ Նարինջի, դդումի, սպիտակ պղպեղի համը չի գալիս։ Դե ավելի լավ։
Կարևորը ինքը Իրոք համատվել է։ որ շատ հետաքրքիր է, որ բնամթերք հենց ինք իրենով պատրաստեցինք։ Շատ հետաքրքիր է կարծում եմ։ Խավար պիտի պատրաստենք։ Խավարտը հա ձեթը ավելացնեմ տապակին։ Եվ սպանախ Ահա։ ձեռքով Միանգամից տապակի մեջ մի անգամից տապակի մեջ։ Ահա։ Տխիլը։ Պիտի կտրատենք տխիլը։ Այո, այդա պիտի կտրատենք եւ դու պետք է կտրատես, որ խնդրեմ։ Տկողին։ Շատ մանր։ Չէ, Հարկ եմ համարում եւս մեկ անգամ հիշեցնել մեր հեռուստադիտողներին, որ սպանախը ընդհանրապես երկար ջերմային մշակման ենթարկել չի կարելի։ Այո, Հարկավոր է ես շատ եւ բարձր արդեն ջերմաստանով վերջացել մի քիչ շոկեհարել եւ այն պատրաստել։ Սեփակ, սա պետք է կտրատենք։ Դա էլ պիտի կտրատենք։ Այո, Ցույց տանք հեռուստադիտողներին, թե ինչպես են կտրատում։ այն տաք է շատ։ Սովորաբար մեր շատ խոհարարներ, հատկապես ռեստորանում, հավի միսը ինչ են ասում են բզիկ են անում։ Չէ։ Բզոր, այդ աղցանները, այդ կտրատեք, սիրուն եւ պատրակ։ Պնդուկներ կլցնես, Պնդուկը, տկողինը, տխիլը, կաղինը, չգիտեմ։ ահա։ Մի փոքրիկ դնեմ կողք, որ հասցնենք Դդումի հետ ինչ պիտի անենք։ դդումի հետ։ Դդումի միջուկը։ Պետք է դդումի միջուկը հանենք, ավելացնենք նրան։ Ահա։ Ջերոցում թխված դդումը, միջուկը հանում ենք։ Իմիջիալոց պիտի շատ խորհուրդ տանք, շատ խնդրենք, հորդորենք, որ մեր հեռուստադիտողները շատ օգտագործեն դդում։ Առիթը բաց մի թողեք, ջերոցում կլինի, շոքեխաշած կլինի, տապակված կլինի, հում կլինի։ Հում հյութան, թարմ վիճակում հյութանանց։ Իհարկե։ Եվ ընդհանրապես հարկավոր է շատ ուշադիր լինել եղանակներին եւ բոլոր եղանակային սեզոնային մթերքները, կլինի բանջարեղեն, կլինի պտուղներ, շատ օգտագործենք։ Վերջ։ Մի փոքր էլ վերցնեմ։ Իմ դանակը։ Ես կտամ։ Բավական է։ Հավական է։ Հիշեցնենք մեր հեռուստադիտողներին, հավը համեմեցինք աղով սպիտակ պղպեղով, այնուհետև գրեցինք տապակի ջերոցի տապակը, վրան ճզմեցինք նարինջ, կողքը դրեցինք դդումը, ծածկեցինք փայլացի թեղով եւ ջերոց 180 աստիճան եւ 20 րոպե։ Այնուհետև պատրաստեցինք տապակը տաքացրինք, ձեթը դաղեցինք, պատրաստեցինք սպանախը, սպանախին ավելացրինք աղ, սպիտակ պղպեղ, պնդուկ, տխիլ, հավի միսը, դդումը, հիմա ավելացնում ենք յուղոտ կատնահունց, յուղոտ կատնասեր, թե թթվասեր, կատնասեր։ Եվ մի փոքր, երևի մի 5 րոպե շատ չէ, նորից կուղարկենք ջեռոց։ 5 րոպե, շատ չէ։ Մի 5 րոպե, հարգելի հեռուստադիտողներ, շատ չէ, կսպասեք մինչև վերջ։ Կուղարկենք ջեռոց, ինչ տարայով։ Կավե ամանով։ Եվ հենց այդպես էլ պիտի մատուցենք։ Այո։ Ես կարծում եմ համ օգտակար է վիտամիններով։ Հաճելին օգտակարի հետ ենք համադրել, կարծում ես։ Ես կարծում եմ։ Ես էլ եմ կարծում, հաճելին օգտակարի հետ ենք համադրում։ Աշխատեք կյանքում միշտ համադրել հաճելին եւ օգտակարը։ Ես կարծում եմ հագեցնող կերակուր է։ Օգտակար պիտի լինի նախ եւ առաջ։ Օգտակար եւ հագեցնող։ Այո։ Մանավանդ որ մի քիչ մենք այդպես խոսելիս կամ ներկայացնելիս մեր խոհանոցը կարծես թե դդումով կերակրատեսակները մի քիչ են ներկայացված։ Խնդրեմ, ես ուզում եմ մի քանի կտոր դդումներ դնել։
Ինչ կարծիք ես։ Իհարկե։ Գույների մի քիչ կոնտրաստ եմ տեսնում այստեղ։ Այսպես։ Հենց այսպես կուղարկենք ջեռոց, ասեմ որ բույրը արդեն շատ լավն է։ Կուղարկենք ջեռոց մի քիչ 5 րոպե բավական է։ 3-4 րոպե 180 աստիճանի։ Այդ ընթացքում մենք արդեն կմաքրենք տաղավարը, որպեսզի գեղեցիկ կերակուրը երևա։ Գնաց։ Այո, ջեռոցից արդեն բերեցինք, ինքը նորից այդպես մի ջերմային մշակման ենթարկվեց, ինչ ենք անելու հիմա կձևավորենք մի քիչ խոշոր կտրատած կաղինով։ Տկողին, Եվ կմատուցենք։ կաղին Ես մի որ ասում փոքր ենք մի քիչ։ քնջուտ կցանեմ, քնջութի սերմեր կտամ։ Այս վերջի շտրիխը։ Ո վերջ։ Եվ վերջ, կերակուրը պատրաստ է։ Մենք այն կանվանենք ջրեփուկ դդումով եւ հավի կրծքամսով։ Զվարթ ջան, ասելիք գիտեմ որ ունես միշտ։ Խնդրեմ մեր հեռուստադիտողները անհամբեր սպասում են քո ասելիքին։ Բարի գործը ձեթն է։ Բարի խոսքը գինին։ Եթե այս գինին ու ձեթը շատ լինեն մեր երկրում մեզ համար, այդ երկիրը մեզ համար կդառնա ավետյաց երկիր։ Ապրես դու չնայած որ եթե մի քիչ պակասել լինի ձեթը եւ գինին, մեր երկիրը այնուամենայնիվ մեզ համար ավետյաց երկիր է, բայց թող լինի եւ ձեթը եւ գինին, հացն ու գինին տեր կենթանին։ Ապրես դու, բարեկամներ ձեր անունից եւս մեկ անգամ պիտի շնորհակալություն հայտնեմ Զվարթին, ցանկանամ, որ նորից շարունակի պրպտալ, գտնել եւ ներկայացնել մեր հանրությանը։ Շնորհակալություն Զվարթ ջան, ապրես դու։ Հարգելի հեռուստադիտողներ, կերակուրը հարկավոր է մատուցել 65-ից 70 աստիճան ջերմությամբ, շատ լավ տրամադրություն պետք է ունենանք մատուցելիս եւ անպայման դնել մեր սերը եւ հոգին եւ հետը անպայման սպիտակ անապակ, հայկական անսահմանափակ գինի։ Իսկ մենք ինչպես միշտ ուզում ենք, որ լինենք առողջ ու երջանիկ, ազգ սիրենք ու հայրենիք։ Եվս մի քիչ եւ ամեն ինչ լավ է լինելու։ Ցտեսություն բարեկամներ։ Հավի մսով եւ դդմով ջեռեփուկ։ Հավի միս 200 գրամ, դդում 200 գրամ, նարինջ կես հատ, սպանախ կես կապ, պնդուկ 100 գրամ, կաթնասեր 100 գրամ, քունջուտի սերմ աղ, բարյախորշակ։